Ապրիլի 1-ից թոշակները բարձրացվել են մինչև 10,000 դրամով։ Ինչ եք կարծում, դա ինչ որ կերպ կապ ունի գալիք ընտրությունների հետ։ Պարզ երևույթ է, որ ընտրակաշառք ա, սկսենք ստեղից։ Ու սաղ էլ տենում են էդի։ Խի մենակ դա է ընտրակաշառք։ Հեսա մի ամսից, ամենաուշը մի ամսից կսկսի, ասենք, աշխատավարձը բարձրացնելը։ Աշխատավարձը կբարձրացնի, ասեմ, մենք ընտրակաշառք չենք տալիս, բայց ավտոմատ բարձրանում ա, ոնց ա բարձրանում, կամ խի ա բարձրանում։ Մեկը չկա այդ հարց տա։ Ես թոշակառու եմ, ասինքն սպա եմ եղել, վիրավորվել եմ, հիմա թոշակ ստանում եմ, 70,000 ստանում էի, 30-ը կտրել են, 10 ավելցրել, ասինքն Արցախից որ եկել եմ ստեղ, 30-ը կտրել են, ասել են արցախցիների այդ սպաներին չի հասնում, քիչ ա հասնում, հիմա 10,000 ավելցրել են։ Էս սուտի յոլա է, այլ է, այ իմ ախպեր։ Ես ու դու էլ լավ գիտենք, որ էդի ընդամենը աչք փակելու, աչք գոցելու բան ա։ Էդի հեչ բան ա։ Ես ասում են, արել ա, որ Փաշինյան ընտրել, բայց խելացի մարդը այդ գումարին ոչինչ էլ չի։ Կասի, ամեն ինչ թանկացել է, այդ ընդամենը մի թեթև օգնություն ա։ Գիտես, չգիտեմ ոնց ա մտածում։ Ինքը պետք է առաջին աշխատավոր մարդու մասին մտածի, որ աշխատավոր մարդն ա պետության պաշտպանը։ Պետությունը մենք ենք պաշտպանել։ Այն օլիգարխներ, որ այսօր 5 միլիոնով պարգևավճար են ստանում, հանկարծ Աստված չանի, մի պահ եկավ իրանք կթռնեն, իսկ մենք թռնելու տեղ չունենք։ Մենք մեր հողի վրա ապրող մարդիկ ենք։ Ճիշտ հասկացեք ինձ։ Տամար, մեր թոշակն ինչ է, էստեղ տանում են, դու պրծավ չկա թոշակի, հիվանդ մնաք դեղի փող չեմ տալում, չեմ հասցնում։ Երբ ես տան բժշկից, որ թուղթ է գալում, տամ, ես կարամ եմ տան բժշկից, հասնեմ ընդ։ Քիչ է։ Խի։ Ընձ օրինակ թոշակ չեն տալում, մեկ։ 65-ից լեռանան որ տան, ես թոշակառու չեմ, հիվանդ եմ, բայց գնում եմ բժշկին, ասում են ոչ մեկ տիրություն չի անում։ Այ դենց ապրան, ինչ, շատ թանկ է։ Օրինակ, պապիրոսը 63, 65 ա սարքե, 605 ա սարքե, մարդիկ չեն կարող առնել ախպեր։ Ինչ է, թանկացումներ է։ Լրիվ թանկանում է։ Չգիտեմ ճիշտ է թե սուտ է, ասում են այդ 20,000-ն էլ են կտրում, նպաստ չենք ստանալու, դե 46,000 ոնց կարենք բավարարվենք։ Հիվանդ կին եմ, սրտի պրոբլեմ ունեմ, երեք հատ զոնդ եմ տարել, ես կարամ այդ 46,000-ով համ սնվեմ, համ դեղեր գնեմ, չեմ կարող, չէ։ 46,000, որ այդ նպաստը կտրեն մեզանից, մենք ինչ պիտի անենք։ Այ Պուտին պիտի լինեն, որ 60,000 թոշակ ա, ռուսական թոշակ ա տալ իր ժողովրդին, այո։